Պարոն նախագահ, նաև Պարոն նախագահ Նիկոլ Փաշինյանը նաև 2016 թվականին ձեր կողմից գրված գրիֆով նամակի բովանդակության մասին խոսեց, եւս մեկ անգամ շեշտելով, որ փաստ է, որ ձեր ժամանակ հայ-ռուսական հարաբերությունները եղել են, փչացել են։ Ձեր մեկնաբանությունը խնդրեմ։ Այդտեղ դժվար է ինձ մեկնաբանել, որովհետեւ եթե Հայաստանի կառավարիչը ազգային ժողովի ամբիոնից փորձում է խոսել իմ կողմից ստորագրված գաղտնի գրիֆով նամակի մասին, դե էլ ինչ ասեմ։ Ես միայն կարող եմ ասել հետևյալը, որ երբեք ես որևէ փաստաթուղթ, լինի դա նամակ, լինի համաձայնագիր կամ որևէ այլ փաստաթուղթ, լինեն դրանք գաղտնի գրիֆով, թե սովորական, երբեք որևէ բան չեմ ստորագրել, որի համար որևէ հայ կարող է ամաչել, թող անհամեմատ չհնչի, ընդհակառակը, բոլոր փաստաթղթերը եթե հրապարակեն, մարդիկ կտեսնեն, թե ինչպես է պաշտպանվել հայկական շահը, հայկական պետությունների շահը։ Ես պնդում եմ, թող հրապարակի, այդտեղ որևէ խնդիր չկա, ինքը իրավունք ունի, երբ չունենալ ինքը իրեն այնպիսի վիրավորքները վերագրում, որ ես էլ կարող է վերագրել, բայց ունի վստահաբար, ունի, ինքը կարող է գաղտնազերծել և հրապարակել, այնպես որ այստեղ որևէ խնդիր չկա, ես պնդում եմ, թող հրապարակի, եթե չհրապարակի, ապա ինքը ստախոս է։